Anunat incha? David. Meluva Mosiani Toranu. Tu vorsterices? Artsakhit. Im tokoros martunaya. Uzes norits gnas enteg? Ayo. Ari im hetevits. Lav. Հայկական համալսարանի գաղափարը պատկանում է հայկական նախագիծ գիտակրթական հասարակական կազմակերպությանը։ Մենք որոշեցինք հիմնել հայկական համալսարանը 2020 թվականի Արցախյան 3-րդ պատերազմից հետո։ Հասկանալով, որ այն խորքային պատճառները, որ հանգեցրեցին մեր պարտությանը, մտածողության, գիտելիքի եւ առհասարակ ազգային կրթության պակասի հետևանք են։ Մենք ՀՆԱ-ի կամ բյուջեի պատճառով չէ, որ պարտվել ենք Ադրբեջանին։ Հիշում եմ նույնիսկ տարիներ կային, երբ մեկ շնչին բաժին ընկնող ՀՆԱ-ի ցուցանիշով Հայաստանը ընդամենը 11%-ով էր զիջում նավթ և գազ ունեցող Ադրբեջանին, իսկ միջին աշխատավարձի ցուցանիշով նույնիսկ հակառակը 16%-ով գերազանցում էր Ադրբեջանին։ Իսկապես մեր պարտության պատճառն այլտեղում է։ Անհնար է ստեղծել և պահպանել ինքնիշխան պետություն առանց ինքնիշխան գիտակրթական համակարգի, որն ամենօրյա կարգով կզբաղվի ազգային գիտելիքների և կոլեկտիվ հիշողության մշակմամբ։ Թեպետ 1991 թվականին ստեղծվել էին նախադրյալներ հայաստանյան գիտակրթական ինքնիշխանության վերականգնման համար, սակայն ձեռնարկված քայլերը բավարար չեղան։ Ավելին, քաղաքական սխալ պլանավորման հետևանքով հայաստանյան գիտակրթական ինքնիշխանությունն զգալիորեն խարխլվեց, ընկնելով տարատեսակ օտարերկրապետությունների և անդրազգային ուժերի ազդեցության տակ։ Հասկանալով, որ հայաստանյան ֆորմալ կրթության ասպարեզում ազգային բովանդակությունը օրեցօր վերանալու է, մենք որոշեցինք ստեղծել հայկական համասարանը, առաջարկելով կրթություն, որը հնարավոր չէ ստանալ ֆորմալ բուհերում։ Մենք և մեզ մոտ դասախոսող ավելի քան 40 մասնագետները ազատ են ուսանողներին փոխանցելու համակարգված և ֆորմալ պարտադրանքներից զերծ գիտելիք, որը ծառայելու է Հայաստանի և հայ ազգի շահերին։ Ըստ այդմ, հայկական համասարանի նպատակն է զարգացնել հայաստանյան մարդկային ինտելեկտուալ կապիտալը ազգային շահերի գիտահեն ընկալման հիման վրա, փոխանցել միջազգայինորեն մրցունակ գիտելիքներ և հմտություններ, նպաստել երիտասարդության զարգացմանը, որ կարողանա ներկայիս պայմաններում ճիշտ գործել հայկական շահի տեսանկյունից և իրականացնել անհրաժեշտ փոփոխություններ։ Հայկական համալսարանն ազգային բացառիկ կրթական ծրագիր է։ Վերջինիս հիմքում ընկած է միջգիտակարգային դասընթաց, որտեղ համադրված են հասարակագիտական և հումանիտար գիտությունների մի քանի հիմնական գիտակարգեր. քաղաքագիտությունից մինչև տնտեսագիտություն ու սոցիոլոգիա, միջազգային հարաբերություններից մինչև պատմագիտություն, ինչպես նաև ընդհանրական, մտածողական, փոխանցելի, գործառնական, հասարակական էմոցիոնալ, ինֆորմացիոն գրագիտության և հետազոտական հմտություններ։ 2021-22 և 2022-23 թվականների ուսումնական տարիներին հայկական համալսարանն ունեցել է շուրջ 150 շրջանավարտ։ Արդեն 2023-24 թվականների ուսումնական տարվա աշնանային ընդունելության ժամանակ համալսարանն ունեցել է աննախադեպ 100-ից ավել դիմումներ, որն արդյունքն է կառույցի հետևողական և նպատակասլաց գործունեության։ Դասընթացը ներառում է տեսական և գիտակիրառական դասախոսություններ, վարպետության դասեր, սեմինարներ, գործնական աշխատանքներ, արտագնա դասախոսություններ, գիտարշավներ և ճամբարներ։ Հայկական համալսարանի գործունեության առաջի տարում համալսարանի տարածքը փոքր էր, ինչը սահմանափակում էր ընկնդիրներիս հնարավորությունը իրագործելու մեր ինքնուրույն նախաձեռնությունները և տարածքն օգտագործելու որպես քննարկումների և մասնագիտական զարգացման տարածություն։ Համահիմնադիրները արձանագրեցին այդ խնդիրը և կազմակերպության աջակիցների համայնքի հետ միասին լծվեցին այդ խնդրի լուծմանը։
Այժմ իրականություն են դարձել համալսարանի կրկնակի նոր մեծ տարածքը, գրադարանային ֆոնդի համալրումը, տեխնիկական բարքի վերազինումը։ Վերջինս ծառայում են համալսարանի շրջանավարտների եւ ունկնդիրների նախաձեռնությունների իրականացմանը եւ ինքնակատարելագործմանը։ Հայկական ալիքը գործարկվել է 2022 թվականի հունիսին Հայկական համալսարանի մի խումբ շրջանավարտների կողմից։ Այն մեր իրականության մեջ եզակի էլեկտրոնային լրատվական վերլուծական է, որը գործում է գերազանցապես նորություն գումարած մեկնաբանություն ձևաչափով, ընթերցողին հասանելի դարձնելով հայկական օրակարգի տեսանկյունից ամենակարևոր նորությունները եւ դրանց մեկնաբանությունները։ Հայկական ալիքն այժմ գործում է հայերեն եւ ռուսերեն լեզուներով Facebook, Instagram, Telegram եւ Twitter սոցիալական ցանցերում։ Հայկական ասելիքն առավել հնչեղ դարձնելու համար մենք այժմ կարիք ունենք անգլերեն տարբերակի լիարժեք գործարկման, Սփյուռքի անգլախոս շրջանակներում հայկական ալիքի նյութերը հասանելի դարձնելու համար։ Հայկական արշավների գաղափարը առաջացել է Հայկական համալսարանի շրջանավարտների հետ աշխատանքների կոնտեքստում։ Այս եղանակով հնարավորություն է ստեղծվում ապահովել ուսանողների ակտիվություն, ապահովել նրանց ներգրավվածությունը տարբեր ծրագրերում, ինչպես նաև ծանոթացնել նրանց մեր հայրենիքի գեղատեսիլ և քիչ ծանոթ վայրերին։ Նախաձեռնությունը մեկնարկել ենք 2023 թվականի աշնանը, եղել ենք արդեն Տավուշի մարզի դիմաց լեռնգագաթին, ինչպես նաև Արայի լեռնգագաթին։ Հայկական համալսարանի շրջանավարտների միություն ունի նաև մեդիա թիմ։ Այն ներկայացված է Armtox մեդիա արտակի տեսքով։ Armtox-ի նպատակը աշխարհական բարձ ընդդասները հայ հասարակությանը բարձ բացատրելն է։ Armtox-ը ներկայացված է podcast հարթակներում, որտեղ անդառնում են թե ներքաղաքական, թե արտաքին քաղաքական թեմաների, փորձելով ներկայացնել հիմնական ընդդասների վերլուծությունները։ Մեզ կարող եք գտնել նաև Telegram-ում, Instagram-ում եւ Facebook-ում, որպես Armtox Media։ Այս հարթակներում ճանաչում ենք ալակ եւ որակյալ տեղեկություններ փոխանցել մեր հանրությանը, որոնք այլ հանգամանքներում կարող են վրիպել նրանց ուշադրությունից։ Հայկական առաքելությունը Հայկական համալսարանի շրջանավարտների նախաձեռնությամբ ստեղծված հիմնադրամ է, որի հիմնական նպատակը վերջին երկու պատերազմների արդյունքում Արցախից բռնի տեղահանված անձանց ընտանիքների նյութական, հոգեբանական, կրթական օգնության ցուցաբերումն է։ Մենք օգնում ենք ընտանիքներին կայանալ հայրենիքի մյուս հատվածում, հզորանալ հայրենիքի մյուս հատվածում, սակայն փորձում ենք հավատարիմ մնալ ժամանակավոր օկուպացված Արցախ վերադառնալու գաղափարին, ինչպես նաև դրա համար կատարվող ամենօրյա աշխատանքին։ Հայկական առաքելությունը ունի հայկական նախագծի անվերապահ աջակցությունը, թե խորհրդատվական, թե լոգիստիկ եւ թե այլ հարցերում։ Որպեսզի մենք ընդլայնենք եւ հզորանանք, մենք ունենք ցանկացած հայի աջակցության կարիք։ Հայկական համալսարանի պատմության մեջ նշանակալի տարեթիվ էր 2023 թվականի մայիսի 7-ը, երբ Մարիաթոր Սուրբ Էջմիածնում համալսարանի դասախոսական կազմը եւ շրջանավարտները ստացան նորին սուրբոցություն Տեր Գարեգին II ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II հայրապետական օրհնությունը։ Հանդիպման ժամանակ նորի սրբությունը, անդրադառնալով հայրենիքի դժվարին իրավիճակին եւ հայ ժողովրդի առջեւ ծառացած մարտահրավերներին, կարեւորեց հայորդիների հայեցի դասյարակությունը, ինչի շնորհիվ միայն հնարավոր կլինի դուրս գալ առկա ծանր կացությունից։ Մեկ այլ նշանակալի իրադարձություն էր 2023 թվականի ամռանը Հայկական համալսարանի շուրջ 60 շրջանավարտների ուղևորությունը հարևան Իրանի Իսլամական Հանրապետություն։ Միջոցառման ուղղությամբ նախապատրաստական աշխատանքները տևել էին շուրջ 1 տարի, եւ այն հնարավոր էր դարձել մի կողմից հայկական նախագծի, մյուս կողմից Թեհրանի եւ Նոր Ջուղայի հայկական համայնքների արդյունավետ համագործակցության շնորհիվ։ Ուղևորությունը թույլ է տվել կենթանի պայմաններում խորացնել շրջանավարտների գիտելիքներն Իրանի, նրա հասարակական պետական կառուցվածքի, Իրանահայ համայնքի մասին, ինչպես նաև սերտացնել Հայաստան-Սփյուռք երիտասարդական կապերը։ Ճամբարի ընթացքում տեղի են ունեցել ինչպես կրթաճանաչողական, այնպես էլ փորձագիտական հանրային դիվանագիտության միջոցառումներ, որոնց մասնակցել են Հայկական նախագծի համահիմնադիրներն ու Հայկական համալսարանի շրջանավարտները։ Գործունեության առաջին իսկ օրվանից Հայկական նախագիծը մեծ տեղ է հատկացրել Սփյուռքի հետ հարաբերություններին, համարելով դրանք կենսական Սփյուռքի եւ մայր հայրենիքի անբաժանելի շահերի տեսանկյունից։ Մեր համալսարանի համահիմնադիրներից երեքը հայրենադարձ են, այդ թվում ես։ Մեզ հավասարապես ծանոթ են թե մայր հայրենիքի, թե Սփյուռքի հիմնախնդիրները։ Ուստի մեր գործունեության մեջ շարունակելու ենք հատուկ տեղ տալ Սփյուռքի հետ կապերի խորացմանը,
փոխադարձ այցելություններին եւ համայնքային միջոցառումներին։ Մեզ համար սպյուրկ առաջի հերթին ազգային քաղաքական միավոր է, որը մարմնավորում է Հայաստանի դեմ գործված հանցագործությունների հետևանքով հայրենիքից ստիպողաբար հեռացած մարդկանց միությունը եւ նրանց իրավունքը հետաքրքրվել հայրենիքի ճակատագրով, մասնակցել հայրենիքի կյանքին եւ վերադառնալ հայրենի։ Հայկական համալսարանում ուսումնառությունս ունեցավ իր որոշիչ ազդեցությունը, ինչպես աշխատանքային, այնպես էլ մասնագիտական առաջընթացի հարցում։ Ներկայումս աշխատելուն զուգահեռ հայկական նախագծի գործուն աջակցությամբ ընդունվել եմ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության Դիվանագիտական ակադեմիայի ասպիրանտուրա, որտեղ մասնագիտանում եմ միջազգային հարաբերությունների եւ արտաքին քաղաքականության պատմության մեջ։ Ինքս իմ փորձով կարող եմ ասել, որ հայկական համալսարանը ազգային կրթությամբ եւ արժեքներով ապահովող Եզակի կրթօջախը, որը համախմբում է գաղափարակից հայերին, հանուն մեկ նպատակի՝ ավերժական Հայաստան։ Երբ խոսում ենք նախաձեռնություն կամ նախագիծ երևույթների մասին, ես միանգամից հիշում եմ երկարուձիկ մակարոնների արդյունք հանդեսացող մեր գրերի գյուտը։ Պետականության քանդման պայմաններում, երբ խարխլվում էր միասնական հայկական թագավորությունը, Մեսրոպ Մաշտոցը գրերի եւ իր հիմնած դիպրոցական ցանցի միջոցով դարձավ ռահվիրա, բռնելով թուլացող թագավորների տեղը եւ ազգին առաջնորդելով դեպի հավերժություն, տալով նրան գիտակրթական ինքնիշխանություն։ Հենց այս օրինակն ինձ ոգեշնչել դիմելու հայկական համալսարան պատմական այս բարդ պայմաններում, երբ հայոց պետությունը կրկին թուլացման ու քայքայման ջիրաններում է։ Երբ շրջապատումս հարցնում էին, թե ինչ իմաստ կա այս պայմաններում նոր կրթություն ստանալու, ես պատասխանում էի. Իսկ դուք պատկերացնում եք, եթե Մաշտոցը կամ իր աշակերտները մտածեին այդպես եւ հիմա ինքնուրույն գրեր չունենայինք։ Ավելին, ես վստահ եմ, որ չնայած անդադար հնչող բայց ժամանակ կա, որ դուք կարողանաք մի բան փոխել հարց մտահոգությանը, հենց ազգային գիտելիքներով զինված մեր սերունդը կկարողանա Հայաստանի համար հայկական ապագա բերել։ Հայկական համալսարանում ստացած գիտելիքներն ինձ օգնել են ավելի հմտանալ ապագա մասնագիտությանը թուրքագիտության մեջ։ Վստահ կարող եմ ասել, որ այստեղ ձեռքբերած վերլուծական հմտությունները ինձ ապագայում կօգնեն ավելի լավ հասկանալ մեր թշնամի պետությունների արտաքին եւ ներքին քաղաքականությունը։ Կուզեմ նաեւ նշել, որ այս կազմակերպությունը, որի գործունեությունը միտված է Հայաստանի պետականության զարգացմանը, ինձ ստիպեց հասկանալ, որ Հայաստանն է իմ տունն ու հայրենիքը եւ արդեն ի սկզբունքային է չարտագաղթելն ու ամբողջ ներուժս հավերժական Հայաստանի գաղափարին ծառայեցնել։ Այս ամենը հնարավոր է դարձել Հայաստանից, ԱՄՆ-ից, Իրանից, Ռուսաստանից, Բելգիայից, Մեծ Բրիտանիայից, Իռլանդիայից մեր աշխարհասփյուր աջակիցների եւ դոնորների ջանքերով։ Հայկական համալսարան իրապես համահայկական անկախ նախաձեռնություն է, որի տերն եւ շարառուն Հայաստանն է եւ հայությունը։ Մեր բարեկամների եւ գաղափարակիցների շնորհիվ շարունակվում է Հայկական համալսարանի անխափան գործունեությունը, որը միտված է ազգային քաղաքացիական հասարակության եւ ազգային նոր առաջնորդների կերտմանը։ Հայկական համալսարանի ռազմավարական հաջորդ նպատակակետը առանձին շենքային տարածքի ձեռքբերումն է, որը թույլ կտա օպտիմալացնել ներկայիս ծախսերը, ապահովել համալսարանի տևական գործունեությունը, ինչպես նաև թույլ կտա բազմապատկել մեր գործունեության մասշտաբները, խորացնելով ինչպես արդեն իսկ եղած ուղղությունները, այնպես էլ հիմնելով նորերը։ Երիտասարդական նման ինքնաբավ տարածքի առկայության պայմաններում մենք որակապես նոր թափ կհաղորդենք մեր գործունեությանը, որն ունի բոլորիս համար մեկ ընդհանուր նպատակ և կոչվում է հավերժական Հայաստան։ Դավիթ Մհենկոզիս, կյաս Հայկական համալսարան։ Այո։ Ինչ անես։ Վերարցախ ազատագրին։